Ես դեք ինչ արդյունքներ ունեցի, որ Լեռնային Ղարաբաղը չփակվեց։ Երկրորդը, սա երբեք չէր կան Երևանում անել։ Արցախի խաղաղ երթի մասնակիցներին ծեծելը։ Ուրեմն ես հավարտա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության հայտարարությանը։ Դե պարոն Բաբայան, դե Լեռնային Ղարաբաղի ոստիկանության հայտարարությունների ես չհավատալու հիմքեր չունեմ։ Իսկ տեսանյութը դիտե՞լ եք։ Դիտել եմ։ Ձեր աչքերին չեք հավատում։ Հիմա ես հավատում եմ նրան, որ մարդիկ իրենց ներքարական խարդավանքների համար թող Արցախի Սուրբ Հողը չխառնեն։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը ունի բազմաթիվ խնդիրներ և երբեք Հայաստանի որևէ պատգամավոր, ես բազմաթիվ ընդդիմադրի պատգամավորների հետ պատիվ եմ ունեցել լինել Արցախում և մենք երբեք Արցախում ներքարական հարցեր չենք քննարկել։ Մենք երբեք մեր ներքարական տարաձայնությունները Արցախ չենք տարել։ Իմ ասածը դա է։ Արցախը անկախ ժողովրդավարական հանրապետություն է։ Դե ֆակտո։ Եվ կարիք չկա արի Հայաստանի Հանրապետության ներքարական խնդիրների մասնակից դարձնել Արցախի Հանրության։ Իհարկե կխնդրեմ, ոչ միայն բանակցային գործընթացին, ես իրենց շնորհավորում եմ այդ երեք մասնակիցներին, որ իրենք կարողացան իրենց նմանատիպ քայլերով լեզու դնել ադրբեջանցիների բերանը, և այսօր մի հատ բացեք ադրբեջանական կայքերն ու մամուլը ինչ են գրում, եթե այդ է իրանց նպատակը, դա է իրանց հայնասիրությունը, ես գիտեմ, որ սրանց դուրս այն սկսնելի քննադատել, բայց ջանդամի քննադատել, ես ունեմ իմ կարծիքը, ես անթույլատրելի եմ համարում, ցանկով ուզում ալ իշխանություն կլինի թե ընդդիմություն, որ իր ներքաղաքական հաշվարկները տանի Արցախի վրա տարածի։ Ոստիկանության պահվածքը, ես ասեցի, որ ոստիկանությունը իր հայտարարությունը արել է, և ես ոստիկանության հայտարարությունեն ավելացնելու բան չունեմ։ Ժողովուրդ, ես ասում եմ տանց, դուք ասում եք առաջարկ եղավ պատվիրակների նկատմամբ նման ոչ իրավաչափ գործողությունը իրականացնել։ Ո՞նք եք որոշում իրավաչափը, չէ՞։ Իրավաբաններ ես ավելի գլոբալ բան արեցի, բան ասեցի, Արտի ջան, դու ինձ անձամբ ճանաչում ես, կլինի հանրապետական, կլինի բարգավաճ, կլինի դաշնակցական, թե կլինի ՕԵԿ և ժառանգական, իմ կարծիքը մեկն է, որ անթույլատրելի է Հայաստանի ցանկացած ներքաղաքական պայքար տանել և սարքել Արցախը շարքան ժողովի նախագահ ասացել ինքը կխոսի պարոն Ղուլյանի հետ, պարոն Ղուլյանի հետ կխոսի ազգային ժողովի նախագահ պարոն Սարգսյան, թե կասի պարոն Խաշյան, մեր բոլոր պատգամավորներ, իմ կարծիքը հետևյալն է, ես մեկ անգամ եւս կրկնում եմ, ես կարծում եմ, որ որևէ մեկս չպետք է ներքաղաքական մեր տարաձայնությունները, մեր ներքաղաքական մեր գաղափարները, մեր պայքարը տանենք Արցախ։ Ոսկե սրան մոտ դրա համար իրենցը տարբեր է կարող։ Ներքա, այո, մեր նույն իրենցը տարբեր է ներքաղաքական։ Արցախը անկախ պետություն է, ինչա մեր ու իրենց նախագահն է, դա։ Գնալու օպե, մենք ամբողջ աշխարհին եկել ասենք Արցախի միջազգային ճանաչում, Արցախը ասենք ըստ քեզ, այդ Արցախի նախագահ ընտրությունը, պարլամենտական ընտրությունը, դիտորդները, որ մենք գնում ենք, այդ աշխարհից ողացեն, դա շինծու, հա։ Ոչ, գնա Ղարաբաղ տես։ Ղարաբաղ ունի անկախ ընտրված իշխանություն, Ղարաբաղ ունի գիտություն, ձեզ սահմանադրություն, որով էլ առաջնորդի։ Ես Ղարաբաղ գնացել եմ ծառայության։ Շատ լավա, որ գնացել ես։ Հիմա իմ ասացի, ես ուրիշ բան չունեմ ասում։ Իմ կարծիքը անկախ անտրից, անկախ դա Ժիար Սեֆիլյանն է, թե Էդուարդ Շարմազանը, ասեմ, որ չասեք ազնավորում է, անկախ անտրից իմ համար ընդունելի չէ, որ մենք մեր ներքաղաքական խնդիրները տանում ենք Արցախ։ Նման խարդավանքներ չի կարելի անել, շնորհակալություն։